զեկուցվող հարցերը։ Հարց համար 26 Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի օգոստոսի 24-ի համար 1439 որոշման մեջ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը բխում է կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրից, որով նախատեսված է մասնավորապես կրթաթոշակային քաղաքականության սկզբունքների վերանայումը, և կարծում եմ, որ այն շատ համահունչ է նաև գյուղատնտեսության ոլորտում իրականացվող զարգացման ծրագրերին։ Մասնավորապես դրանով մենք առաջարկում ենք կրթաթոշակի տրամադրման քաղաքականության նոր մոտեցումներից ելնելով նախորդ տարի կառավարության որոշմամբ բակալավրի և մագիստրոսի կրթական աստիճաններով առկա ուսուցմամբ սովորողների տրվող պետական կրթաթոշակի չափերի և մասնագիտությունների ցանկի սահմանման նախագծում անել փոփոխություններ, քանի որ նախորդ տարվա ցանկով դրանում ընդգրկված էին բնագիտական ուղղություններով մանկավարժական ծրագրերը և այդ ցանկում ներառել ագրարային ուղղվածության կրթության ծրագրերը, որոնք որ նույնպես պետության համար առաջնային և կարևորություն ներկայացնող մասնագիտություններ են։ Մասնավորապես առաջարկում ենք այս ցանկում ներառել մի շարք այնպիսի մասնագիտություններ, ինչպես պարենային անվտանգության և թվային գյուղատնտեսության ոլորտում ռազմավարական նշանակության մասնագիտություններն են, անասնաբուժության, անասնաբուժական սանիտարական փորձաքննության, ագրոնոմիայի, որտեղ ներառված է օրգանական գյուղատնտեսության, ջերմատնային ագրոտեխնոլոգիայի բույսերի պաշտպանության ոլորտները, անտառային տնտեսության և բնակավայրերի կանաչապատման, անասնաբուծության, կենդանագիտության և կենսատեխնոլոգիայի, պարենամթերքի տեխնոլոգիայի, խմորման արտադրության տեխնոլոգիայի, գինեգործության, սննդամթերքի անվտանգության և ճշգրիտ գյուղատնտեսության ոլորտները։ Այս առաջարկն արվում է հաշվի առնելով, որ մեծածավալ ծրագրեր են իրականացվում գյուղատնտեսության ոլորտում, այդ թվում պետական օժանդակությամբ, որոնք որ առաջ են բերում մասնագիտական կադրերի հսկայական պահանջարկ, և այդ պահանջարկի բավարարման համար անհրաժեշտ է նաև, որպեսզի խթանենք այս ոլորտում կրթություն ստացող դիմորդների թիվը։ Եվ նախագծի ընդունման արդյունքում 70-ից 77 000 դրամ ըստ առաջադիմության կրթաթոշակ կտրամադրվի ագրարային նշված մասնագիտություններով սովորողներին, ինչը կնպաստի, որպեսզի այդ կադրերը պատշաճ ժամանակին համալրեն առկա տեղերը և նպաստեն նաև տնտեսության զարգացմանը։ Կարևոր է, որ որոշման կարգավորումները տարածվելու են այս ուսումնական տարվանից, 2024-25 ուսումնական տարվանից, այս ուղություններով առաջին կուրս ընդունված սովորողների վրա։ Հարկեմ համարում նշել, որ նախորդ տարի ընդունված որոշման արդյունքում, որը ինչպես նշեցի վերաբերում էր բնագիտական ուղություններով մանկավարժության ծրագրերին, մենք գրանցել ենք այս ծրագրերով ընդունվածների թվի աճ, մասնավորապես եթե 2022-ին բակալավրի և մագիստրատուրայի կրթական ծրագրերով միասին ունեցել էինք ընդամենը 124 ուսանող, 2023-ին արդեն շուրջ 2 անգամ աճ ենք ունեցել, 251 ուսանող, 2024-ին արդեն ունենք 304 ուսանող, որը շուրջ 2.5 անգամ ավել է 22-ի նկատմամբ, այսինքն մինչև որոշման ընդունումը, ընդ որում բակալավրիատի մակարդակում 3.5-4 անգամ աճ ունենք, մագիստրատուրայում շուրջ 2.5 անգամ։ Այս պարագայում այս որոշման նախագիծը կվերաբերի շուրջ 220 ուսանողի, որոնք կսովորեն ագրարային ոլորտի մասնագիտություններով։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ներողություն, կարծում եմ սա այն որոշումներից է, որը, եթե կարելի ասել, բխում է իրական կյանքից, և մենք այս որոշման անհրաժեշտությունը տեսել ենք տարբեր մարզերում մեր ունեցած տարբեր հանդիպումների և շփումների արդյունքում, և այստեղ մի քանի շերտ կա։ Առաջինը, նախ, ինչպես նշվեց արդեն, գյուղատնտեսական ոլորտի զարգացման ծրագրեր ենք իրականացնում, և այդ ծրագրերը ակնհայտորեն աշխատում են։ Ինչ է դա նշանակում, մասնավորապես ինտենսիվ այգեգործության ոլորտում մենք տեսնում ենք, որ հանրապետությունում հազարավոր հեկտարներով նոր ինտենսիվ այգիներ են մշակվում, ստեղծվում, հիմնադրվում։ Իհարկե սկզբնական շրջանում մեր ներդրողները հիմնականում դիմում են արտերկրյա մասնագետների,
և նաև հնդաց են դիմում արտերկրյա մասնագետների, բայց մյուս կողմից արտերկրյա մասնագետների ավելի լայն ներգրավվածությունը ինքը շատ մեծ ծախսերի հետ է կապված, որովհետև իհարկե մենք նոր ենք գլխի ընկել, բայց օրինակ գյուղատնտեսության ոլորտում մի շարք մասնագիտությունների ժամավճարներ գոյություն ունեն մասնագետների, որ նույնիսկ տենց որ անկեղծ ասեմ, մինչև չես էլ հավատում, որ կարող է այդպիսի բանը լինել, ասենք օրինակ ժամը 700 եվրո, ժամը 800 եվրո և այդպես շարունակ։ Եվ մյուս կողմից, եթե մի ժամ, երկու ժամ, երեք ժամ, նույնիսկ մի օր այդ մասնագետներին վարձելը հասու է որոշ ներդրողներին, բայց 365 օրը հաստատ հասու չէ։ Եվ հիմա նաև այս տրամաբանությունից ելնելով ներդրողները արդի մարզ կատարած այցի ընթացքում այդպիսի դրվագ ունեցան, նաև մյուս մարզերում խնդիր են դնում, ասում են մենք ենք հիմա փնտրում աշակերտների և նրանց փորձում ենք ուղեկցել, որ նրանք մասնագիտություն ընտրեն, այսօրվանից գան սկսեն զրոյական մակարդակից սկսեն աշխատել, զուգահեռ կրթություն ստանալ, և հիմա սա պահանջված է, և որպեսզի մենք նաև այս խողովակով այդ մասնագիտությունները խթանենք, իմանալով, որ աշխատատեղեր կան և այդ աշխատատեղերը թափուր են և դրանք գնալով մեծանալու են։ Այս մի շերտն է, երկրորդը ես տարածքային համաչափ զարգացման տրամաբանությամբ եմ շատ կարևոր համարում, որովհետև տեսեք մեր մարզերում և գյուղերում հիմնականում երկու մաս են բաժանվում մեր աշակերտները և երիտասարդները։ Մի մասը, որ ունի վճռականություն, կրթություն ստանալու և մասնագիտություն ունենալու, և այս փաստի բերումով արդեն 90%-ը ինքը գիտի, որ ինքը այդ գյուղում չի ապրելու, որովհետև այն մասնագիտությունները, որտեղ ինքը իրեն պատկերացնում է և որտեղ կա իր պատկերացրած հեռանկարը, այդ էլ եկեք արձանագրենք, որ այն մասնագիտությունները, որ այսպես ասած PR-ի չեն ենթարկում, իրենց մասին մենք չգիտենք, մենք էլ այս պատմությունները իմացել ենք մեր անձնական շփումների ընթացքում, որովհետև ոչ մի զեկույցում այս կամ այդ զեկույցները չեն հասնի մեզ, կամ այդ զեկույցներում այս ամեն ինչը գրված չի լինի։ Նույնն էլ երիտասարդության շրջանում, այսինքն կա մասնագիտական մոդա հասկացություն, որ նրանք ավելի շատ տեղեկանում են սոցիալական ցանցերից և այլն, և այդպես շարունակ։ Հիմա մենք բոլոր տեղերում, ուր գնում ենք, խոսում ենք IT ոլորտ, IT ոլորտ, IT ոլորտ, IT ոլորտ, և բայց չենք էլ նկատում, որ այդ IT ոլորտն էլ է փոխվում։ Ընդ որում IT ոլորտում մասնագիտություններ կան, որոնք 7-8 տարի առաջ, այսպես ասած, թոփ մասնագիտություններ էին, բայց ներսում էլ է փոփոխություններ տեղի ունենում, որովհետև արհեստական բանականությունը գալիս և այն մի շարք մասնագիտություններ կամաց-կամաց դուրս ավելում։ Կարճ ասած, ասենք շատ դեպքեր կան, երբ որ էլ արդեն ծրագիր գրող մարդ պետք չի, որովհետև ծրագիրը ինքը գրում է ավելի լավ ծրագիր, քան մարդը կարող էր գրել։ Եվ հետևաբար գյուղատնտեսության ոլորտում կրթության խթանումը մեզ կոգնի, որպեսզի նաև երիտասարդը, որը ընտրության առաջ է կանգնած կամ ինքը պետք է մասնագետ դառնա կամ մնա գյուղում, այս կոնֆլիկտը չլինի, ինքը կարող է լինել մասնագետ և մնալ գյուղում և բարձր վճարվող աշխատանք ունենալ բուսաբուծության ոլորտում, անասնապահության ոլորտում, անասնաբուժության ոլորտում, սննդի վերամշակման ոլորտում և այլն, և այդպես շարունակ։ Եվ ես կարծում եմ, որ այս որոշումը շատ ուղիղ հաղորդակցվում է 300 դպրոց և 500 մանկապարտեզի մեր ծրագրի հետ, որովհետև նաև այդ դպրոցներում և այդ մանկապարտեզներում մենք մեր աշակերտներին, երեխաներին պատշաճ հանրակրթության բնագավառի կրթություն տալով իրենց կնախապատրաստենք այս հաջորդ փուլին։ Հաջորդ խնդիրը, հանգամանքը, որի շուրջ ուզում եմ մենք հատուկ ուշադրություն դարձնենք, այս կրթաթոշակների արդյունքում մենք պետք է ստանանք մասնագետներ բարձրագույն իմաստով։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ պետական բյուջեի միջոցները ծախսել արդյունքում ձևավորել նոր խումբ, ով ասում է, որ բարձրագույն կրթության դիպլոմը ձեռս, նույնիսկ երկու հատ դիպլոմը չեմ կարող աշխատանք գտնել։ Սա մենք պետք է հասկանանք, որ այս նախադասության մեջ
ինչ որ բան այն չի, որովհետև դեպքերի 90%-ում չի կարող լինել, ուրեմն կա ինչ որ պրոբլեմ, մանավանդ այսօր, եթե ընդհանրապես որևէ ոլորտում կամ ընդհանրապես ոլորտներ, եթե այսօր որևէ գոնե իմ տպավորությունն այդպես, ես չեմ հիմա հավակնի ասեմ, որ բացարձակապես բոլոր շերտերին տիրապետում եմ, բայց այն մարդը, որ չի կարողանում գտնել որևէ աշխատանք, հա մասնագիտակ համաձայն եմ, իր ճշգրիտ մասնագիտությամբ գուցե չէ, բայց մի քիչ էսկոմ, մի քիչ ենկոմ, կամ շատ էսկոմ, շատ ենկոմ, այսօր Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է աշխատանք գտնել, բայց այստեղ մեզ պետք է, որ մենք համոզվենք, որ երբ որ կրթաթոշակները նշանակում ենք, մենք գիտենք, որ մասնագետներ են, ում գիտելիքները պետք է պրակտիկ կյանքում կիրառվելու են, ընդ որում մենք պետք է նայենք նաև մեր ագրարային համասարանի ծրագրերը, ինչքանով են նրանք համընկնում այսօրվա կարիքների, տրամաբանության և պահանջարկի հետ, որովհետև հատկապես գյուղատնտեսության ոլորտում այն գիտելիքը, որ կար 20 տարի առաջ, այդ գիտելիքը մի առնված զգալի մասով ինքը արդեն հնացած է, ինքը ընդհանրապես թանգարանային նմուշը հետաքրքիր նյութ կարող է լինել ընթերցանության համար, որովհետև գյուղատնտեսությունը փոխվում է, այդ թվում Հայաստանում, այդ թվում մեծ տեմպերով, և մենք պետք է շարունակենք այդ ուղերձը հղել, որ մեր իմացած կամ ոչ թե մեր իմացած կամ 15 տարի, 20 տարի առաջ գոյություն ունեցած գյուղատնտեսությունը այսօր արդեն հնացած է, այս 5 տարի հետո ինքը ընդհանրապես շանս չունի անասնաբուծությամբ, բուսաբուծությամբ և այլն, և այդպես շարունակ, և մենք այս տրամաբանությունը անպայման պետք է պահպանենք, որպեսզի ծրագիրը, որը ուսուցանվում է ագրարային համասարանում և հետագայում գյուղատնտեսության ոլորտի մեր կրթության բուհում, ինչպիսին էլ այն լինի ակադեմիական քաղաքի համատեքստում, պետք է լինի մրցունակ և պատշաճ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, կարևոր շեշտադրումներ արեցիք, այո, կարևոր է, որ մենք աշխատանքը սկսենք դպրոցից, և պիտի նշեմ, որ հանրակրթության բարեփոխումների շրջանակներում մեր ամենակարևոր բաղադրիչներից մեկը մասնագիտական կողմնորոշման համակարգն է, որը ներդրվում է դպրոցներում, և մասնավորապես 7-րդ, 8-րդ դասարանից պարտադիր են լինում մասնագիտական կողմնորոշման ակումբները, որտեղ երեխաները ծանոթանում են հնարավոր մասնագիտություններին, դրանց հեռանկարներին և զարգացումներին։ Կոնկրետ ագրարային ոլորտով մենք համալսարանի հետ աշխատանք ենք տարել, ձևավորվել է առանձին դասընթաց ագրոտեխնոլոգիա, որը հիմա ներդրվում է մեր որոշ դպրոցներում։ Ընդ որում, քանի որ դպրոցները նաև բուհերի հետ կարող են աշխատել կրեդիտային համակարգով, սա ներառվել է որպես կրեդիտային համակարգի հնարավորություն տվող դասընթաց, ինչը նաև նշանակում է, որ հետո բուհում սովորելը դառնում է ավելի արդյունավետ այդ դասընթացը դպրոցում յուրացրած աշակերտների համար, բայց ինքը նաև մասնագիտական կողմնորոշման շատ լավ հիմք է։ Ինչ վերաբերում է որակին, միանգամայն համաձայն եմ ձեր հետ, հենց դա է պատճառը, որ այս կրթաթոշակը ամսական, որը բավական զգալի գումար է, 70-ից 77,000, միայն առաջին տարին է, որ գործում է բոլորի համար, այնուհետև գործում է առաջադիմության շեմ, որտեղ մեզ կարևոր է ոչ միայն այս ուղղությամբ սովորողներ ունենալ, այլ նաև ունենալ վստահություն, որ նրանք բավարար մակարդակով են սովորում, հետևաբար երկրորդ տարվանից կրթաթոշակի հավակնում են միայն նրանք, ովքեր առնվազն 80% մոգ ունեն, և սա նշանակում է նաև, որ այդ որակի հետ կապված հարցերը մեր ուշադրության կենտրոնում են, իհարկե այստեղ նաև մոնիտորինգի հավելյալ մեխանիզմներ են պետք, որոնց ուղղությամբ աշխատում ենք։ Ու ձեզ կուզեի մեկ թիվ բերել, ագրարային համալսարանը աշխատանքային կիսամյակի գաղափարն է ներդրել կրթական ծրագրերում, ինչը նշանակում է, որ առնվազն մեկ կիսամյակ պետք է գործնական ոլորտի գործատուի մոտ աշխատանքի միջոցով սովորեն դասընթացները, և արդեն այս աշխատանքային կիսամյակը գործատուների մոտ անցնող ուսանողները, որոնք երրորդ կուրսի ուսանողներ են, նրանց առնվազն 60%-ը արդեն իսկ աշխատանքի է անցնում, ինչը նշանակում է, որ դեռ միջև բարձրագույն կրթությունը ավարտելը իրենք արդեն պահանջված են, և ոլորտը իրենց վերցնում է արդեն այդ հմտությունները և գիտելիքները օգտագործում է։ Բովանդակային բարեփոխումն էլ բնականաբար ավելի ռազմավարական պրոցեսի մեջ է,
Ագրարային համալսարանը նախատեսված է տեխնոլոգիական կլաստերում որպես դրա բաղադրիչ, եւ սա էլ պատահական չի, որովհետեւ ինչպես նշեցիք, ագրարային ոլորտի մասնագիտությունները շատ բանով դառնում են տեխնոլոգիական մասնագիտություններ, եւ ավելի շուտ ագրոտեխնոլոգիական ոլորտի մասին ենք խոսում, դա արտացոլված է կրթական ծրագրերում եւ նաեւ ակադեմիական քաղաքում կունենա իր պատշաճ արտացոլումը։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, գյուղատնտեսությունը ինքը մարդկության առաջին տեխնոլոգիաներից մեկն է, որը մարդկությունը որդեգրել է, այնպես որ գյուղատնտեսությունը ինքը տեխնոլոգիա է եւ բնականաբար այդպես, եւ այո, շատ ինտենսիվ այգիներ, որ մենք այցելում ենք, էլի արդեն այդ առաջին ազդակներ ունենք, որ ասում են ներդրողներն, ասում են ուսանողների ընդունել ենք աշխատանքի, նախ որպես փորձնակ, հետագայում որպեսզի այդ ներդրվող, հիմնադրվող այգիները, ինչպես ասում են, արմատից իմանան, որպեսզի հետագայում նաև այդ աշխատանքները իրականացնեն։ Պան ունեիք ասելու, պան Պապան, համեցեք։ Շնորհակալություն, պան վարչապետ, էկոնոմիկայի նախարարության համար սա շատ պահանջված նախագիծ է, որովհետև դուք արդեն նշեցիք, որ գյուղատնտեսության զարգացման տեմպերը շատ առաջանցիկ են, ցավոք սրտի, եւ այս առումով մեր մոտ կրթությունը եւ որակական եւ ցավոք սրտի չէ, ցավոք սրտի մասնագետների պատրաստումը չի հասնում հետևից, թե չէ որ առաջանցիկ են, այդ լավ։ Ցավոք սրտի կրթությունը եւ որակական եւ քանակական առումով չի հասցնում։ Ես կուզեի, դուք որակական մասին նշեցիք, ես նաեւ քանակի մասին նշեմ։ Այսօր մի քանի տասնյակ անասնաբուժների կարիք մենք ունենք, ուղղակի հաստիկներ կան ազատ, ընդ որում չհաշված մասնավոր սեկտորում, բայց մենք տարեկան մի քանի դիմորդ ենք, օրինակ ագրարային համալսարանում ունենք, այսինքն մենք այստեղ ունենք շատ լուրջ բաց, եւ եթե նայում ենք մեր մասնագետները, ընդ որում միայն անասնաբուժները չէ, ագրոնոմներ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, տեսնում ենք, որ իրենք կամ, ինչպես դուք նշեցիք, դրսից հրավիրված են, կամ էլի ցավոք սրտի հիմնականում կենսաթոշակային կամ կենսաթոշակային տարիքի մոտ մասնագետներ են, եւ եթե այս խնդիրը մենք չկարողանանք արագ լուծել, մի ինչ-որ պահի ուղղակի գյուղատնտեսության զարգացումը մեր մոտ կանկառնի պարզապես մասնագետների կամ էական կդանդաղի պարզապես մասնագետների բացակայության պատճառով, եւ այսօր նաեւ մի հետաքրքիր տենդենս է նկատվում, տնտեսության այլ ճյուղերից գումարները գնում են դեպի գյուղատնտեսություն, այսինքն մարդիկ, որոնք որ օրինակ հաջողության են հասել ծառայությունների կամ առևտրի ոլորտում, ներդրումներ են անում գյուղատնտեսության մեջ, եւ սա նույնպես նշանակում է, իրենք ապավինում են նաեւ այլ մասնագետների, իրենք պիտի ապավինեն, որտեղ իրենք այդպիսի գիտելիքներ շատ հաճախ չունեն նման ոլորտում, եւ եթե շուկան տվյալ պարագայում աշխատաշուկան չբավարարի իրենց պահանջմունքները, ապա այդ բիզնեսների զարգացումը նույնպես խնդրի առաջ կանգնի, եւ այս առումով կարող եմ նշել, որ բազմաթիվ մասնագիտություններ, ագրոնոմներ, անասնաբուժներ, սննդամթերքի անվտանգության մասնագետներ, ապրանքագետներ, տեխնոլոգներ, սա այն մասնագիտություններն են, որոնք երևի թե չկա ընկերություն, որ մենք այցելենք այդ հարցը իրենք չբարձրացնեն, եւ նշեմ, որ այստեղ աշխատավարձը հանրապետությունում արձանագրված միջին աշխատավարձից կրկնակի, եռակի, երբեմն նաեւ քառակի բարձր է։ Լավ, շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ես քանի որ նաեւ օրակարգի հարցերը, նաեւ տվյալ հարցը ինքը ընդգրկուն է, եւ ես ինքս էլ երեկվա ձոր կատարած այցի տպավորությունների և օրակարգերի շրջանակում եմ դեռ, և դրանք կարևոր են, տարբեր ֆորմատներով կքննարկենք, կամ ավելի ճիշտ արդեն է սկսել ենք նախորդ մարզերից քննարկումները, ու քանի որ գյուղատնտեսության ոլորտի մասին է խոսքը, մենք պետք է արձանագրենք, որ ըստ էության գյուղատնտեսության ոլորտի հետագա զարգացման մեր կարևորագույն խնդիրներից մեկը այդ ջրային ռեսուրսների ճիշտ կառավարումն է, եւ ես արդեն երևի 1 կամ 2 ամիս առաջ հանձնարարական եմ տվել, որ մենք պետք է ջրային ռեսուրսների պետական ծրագիր ունենանք, եւ այդ ծրագիրը որդեգրենք եւ ներդնենք, որովհետեւ ըստ էության հանրապետությունում չկա այդպիսի բնակավայր, որ ջրի ոռոգման կամ խմելու ջրի հետ կապված որևէ խնդիր չունեն, այսինքն չունենք մենք այդպիսի բնակավայր, որտեղ գնանք ասենք ջրի խնդիրը լուծված է, եւ գլոբալ առումով ջրային ռեսուրսների ճիշտ
գեներացումը, կենտրոնացումը եւ ճիշտ բաշխումը մեզ հնարավորություն է տալու կամ այդ պիտի լինի մեր ռազմավարական նպատակը, որ տասնյակ հազարավոր հեկտարներով մենք պետք է նոր այգիներ եւ գյուղատնտեսական արդյունք տվող տարածքներ կարողանանք ներդնել մեր գյուղատնտեսության ոլորտ, եւ սա մի խնդիր է, որը արդեն ընթացքի մեջ է, փոխվարչապետ Խաչատրյանը այդ թեմայով արդեն զբաղվում է, եւ այս ուղությունը մենք պետք է շատ էականորեն զարգացնենք, եւ գուցե նաեւ որոշ նաեւ կառուցվածքային բնույթի փոփոխություններ անենք, բայց հիմա ես չեմ ուզում որևէ բովանդակային բան ասել, ու քանի դեռ մենք մեր քննարկումները չենք ամփոփել, եւ առաջիկա մեր անելիքների առանցքում պետք է լինի ջրային ռեսուրսների կառավարման պրոբլեմը, որը նաեւ կլիմայի գլոբալ փոփոխությունների արդյունքում սրվում է, չնայած այս տարի կլիմայի փոփոխությունը մեր օկտին աշխատեց միայն մի վիճակագրություն են, որ Սևանա լիճը 21 սանտիմետր նախորդ տարվա համատ ավելին է, երեք հերհերի ջրամբարի կողքով էինք անցնում, և հերհերի ջրամբարը լեփ լեցուն էր ուղակի, այսինքն իր մաքսիմալ ծավալով լցված է, ինչը շատ լավ է, բայց մենք չգիտենք այս հաջորդ տարի ինչ կլինի, նախորդի մենք ունեցել ենք երաշտի շրջաններ, և շատ հնարավոր է, որ ցիկլա ձևավորվում մի քանի տարի չոր, մի տարի ջրառատ, և ես էլ պետք է մենք հաշվարկենք մասնագետների օգնությամբ, որպեսզի ճիշտ կարողանանք կողմնորոշվել այս հարցերում։ Խնդրեմ դիտարկումներ, չկան դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, ինչը նշանակում է, որ ագրարային համասարանի մի շարք ֆակուլտետ